կազմվածքով է առանձնանում մի շատ գեղեցիկ աղջնակ։ Ում կողքով Dream Music Award-ը պարզապես չէր կարող անտարբեր անցնել։ Տարվա լավագույն մոդել անվանակարգում հաղթողը ճանաչվում Շուշան Երիցյան է։ Շնորհակալ եմ ոչ միայն այս մրցանակի, այլ նաև որ Հայաստանում մոդելինգը գնալով այն ավելի է արժեքավորվում և զարգանում։ Քանի որ այս մրցանակաբաշխությունը առաջին անգամ է անցկացվում, ցանկանում եմ շնորհավորել և այս նորաստեղծ բլոգին մաղթել անխափան առանց խոչընդոտների աշխատանք, և ես դրան վստահ եմ, քանի որ արդեն իսկ կատարվել է մեր աշխատանք։ Եկեք տափահարենք և շնորհավորենք։ Շնորհակալություն ձեզ, խնդրեմ ձեր մրցանակը լուսանկարվեք։